Հրապարակային քաղաքականության կողմնակիցին հրապարակային հայտ է ներկայացված եւ հրապարակային բանավեճ կա, փաստարկների արճակատում կա։ Եթե այդ հրապարակային բանավեճի արդյունքում որոշում վերանայվի, ավելի լավ, եթե ոչ, ժողովուրդը թող լինի դատավոր, այսինքն մենք ինչ պիտի անենք, մեզ ասում են, ինչի՞ չեք այդ բանակցում մի օքի լինի, որ մենք հեշտ քվեարկենք, հա, այսինքն որ իշխանությունը փորձում է իր բերը բարձր մեր վրա, ինչի՞ իրանք իրար մեջ լուծերեն, որոշեն, որ ԲԿ-ից լինի։ Կա հրապարակային բանավեճ, կան երկու տեխնացուներ եւ կա մրցակցություն, սա է քաղաքականությունը։ Հիմա քաղաքական մեծամասնությունը կորոշի ու՞մ ընտրում։ Ես դա մարեմ ԲԿ-ին իմ ուերցում ասում, որ ես ձեր հետ կռիվ չունեմ, դուք տեխնացու ունեք, անտրամաբանական է ձեզնից հայցել ձայներ, դուք տեխնացու ունեք։ Եթե բար մեր ամբողջ շեշտադրումները, գնահատականները, հորդորները ուղված են իմ քայլը ուսակցությունների դաշինքին, դա հարցրեք իրենց, այն թեզը, որ երկրորդ ուժն է, դա անտրամաբանական թեզ է, որովհետև կրկնում ենք, կարող է լինել ՀՀԿ-ն երկրորդ ուժը, պետք է ընտրեին, այսինքն դա թեզ չի, եւ սահմանադրությունը իմպերատիվ չի ասել, որ անպայման պիտի լինի երկրորդ ուժից, ասում են դիմադիր խմբակցություններից։ Ավելին ասեմ, նաեւ այստեղ եթե 5 խմբակցություն լիներ, իրենք կարող էին փաստարկ վերել, որ 5 խմբակցությունների պարագայում ինչպես բաշխել, բայց օրինակ մենք որ լինեինք, մենք կկանեինք հետեւյալը. ամեն խմբակցությունից մեկ տեղակալ կլիներ եւ այժմ նախագահությունը կլիներ բազմազան, սահմանությունը չի արգելում, այդպիսի բան չկա, սխալ մեկնաբանություն հնչեցվեց ԱԺ ամբիոնից, նման բան չկա։ Շնորհակալ եմ։